Մենք բոլորս ունենք մեր տատիների, մեր պապիների պատմությունները, որոնք կորցրել են հայրենիք։ Ես միշտ ինձ վրա վերցնում ինչ-որ մեղք։ Ցավոտերեմ, որ ֆիլմը վերջին անգամ նկարահանվել է Շուշիում և պրեմիերան կայացավ արդեն պատերազմից հետո, երբ արդեն Շուշին չկար։ Շատ մարդկանց չէի ճանաչում, այնպես ինչպես ճանաչեցի։ Ամեն դեպքում առաջադրվել է կուսակցության կողմից, քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից, դա արդեն իսկ մասնակի քաղաքականության մեջ դնել է իրենց գաղափարները X չափով կիսել է։ Ոչ ոք այն չի կարող ապացուցել, որ ես ավելի քիչ եմ սիրում հայրենիք, քան իրենք։ Ես էստեղ եմ։ Ես Հայաստանի Հանրապետությունում երբեք չեմ գնացել Հայաստանի Հանրապետությունից, երբեք չեմ ուզել գնալ։ Եթե սխալված լինեք, Տաթև Հովակիմյանը պատրաստ է ներողություն խնդրելու։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մեր զրուցակիցն այսօր թատրոնի և կինոյի դերասանուհի Տաթև Հովակիմյանն է։ Բարև ձեզ, Տաթև։ Ողջույն։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, հուսով եմ հետաքրքիր զրույց կունենանք։ Ձեզ համար աթոռ եք փնտրում, այն չարզայեմում է։ Գրասենյակային, խոհանոցի, գեղեցկության սրահի, խաղային և այլ ամենատարբեր նշանակության աթոռներ չարզայեմում։ Գները մատչելի են, առաքումը Երևանի տարածքում անվճար։ Չարզայեմ, ձեր աթոռը մեզ մոտ։Հիշում եք բնական կաթի համը։ Էլոլա։ Կաթնամթերք և պանիր Սյունիքից։ Զգացեք բնական կաթի համը։ Ավելորդ քաշը նաև առողջական խնդրի է հանգեցնում։ Սլավմետ բժշկական կենտրոնի բժիշկ Լևոն Գրիգորյանի այցելուները կարող են ակնկալել, որ ներստամոքսային բալոնավորումից հետո առաջին 6 ամիսների ընթացքում կազատվեն զգալի ավելորդ կիլոգրամներից։ Խորհրդատվության համար կարող եք դիմել ընդհանուր և լապարասկոպիկ, բարիատրիկ վիրաբույժ, կոլոպրոկտոլոգ, ուռուցքաբան Սլավմետ բժշկական կենտրոնի էնդոսկոպիկ ծառայության ղեկավար Լևոն Նիկիտայի Գրիգորյանին՝ զանգահարելով 091 91 78 38 հեռախոսահամարին։ Առողջ եղեք, փոխելով ձեր կյանքի որակը։ Սկսենք ձեր արմատներից, արմատները որտեղից եք։ Նախ շնորհակալ եմ ես հրավերի համար, շատ ուրախ եմ այստեղ լինել։ Արմատներով ավելի շատ մամայի կողմը գիտեմ, այսինքն պապայի կողմը Նախիջևանից է, դա գիտեմ, ու ավել շատ բան անկեղծ ասած տողմածառը պապայինք չեն հավաքել, ինչքան մաման շատ պատմություններ, մամայի կողմը Մուշից է եկել։ Ես կայի, երբ որ բաբոները կային, երկու, ու մաման բայց շատ է պատմել երկուսի մասին էլ։ Մի բաբոյի կողմը գիտեմ, որ այսինքն տատիկիս մամայի կողմը կորցրել է ամբողջ բարեկամներին, այդ գաղթի ճանապարհին։ Շատ տխուր պատմություններ են իրականում, մի կողմը էլի գաղթած, այսինքն մամայիս պապայի կողմը, գիտեմ, որ այդպես սուրբ գիրք կար, որը իրանց վրա կապած բերել են Աբարան, ու Աբարանում հիմա գոյությունի մատուռը, որը մամայիս այդպես Գերդաստանի կողմիննա, գիտեմ, որ այդ գրքի վրա եղել է ինչ-որ թանկարժեք քար, որը տարիների ընթացքում գողացել են, ու մամայինք միշտ ինչ-որ աղոտ քանելիս միշտ ասում են, որ մեզ պահապանա, մեզ պաշտպանում է, մենք այդ սուրբ գիրքը, սուրբ մեռել հարոց ավետարան են ասում, որը պաշտպանում է իրանց, ու մամայինք հիշում եմ, երբ որ Գորիկը քերուս տղան պատերազմին էր 20 թվի և հետո քերին գնաց իր հետևից, այդպես ջրական հադրուտ, այդպես այդ պատերազմի դաշտերում է եղել, հիշում եմ, որ անդադար այդ աղոթքի մեջ դա ասում էին, սուրբ մեռել հարոց ավետարան պաշտպանի, ու երբ որ քերին վերադարձավ, որից հետո իհարկե գնաց արդեն դեպի Սյունիք, դեռ չէր ավարտվել պատերազմը, մենք գնացինք Աբարան այդ մատուրը, մոն վառել բոլորս։ Այդպես մամայից եմ շատ շատ լսում այդ պատմությունները, ու դե ցավոտա, որ հա բավական այդ երկրի կարոտը
այդ ամեն ինչը կա բոլորիս մեջ, բոլորիս, կապչունի մենք ինչքան առաջադեմ ենք, ինչքան բան, մենք բոլորս ունենք մեր տատիների, մեր պապիների պատմությունները, որոնք կորցրել են հայրենիք ու միշտ ապրել են, կորցրել են ամբողջ մի տողմ ու ապրել են այդ ամեն ինչով, ու մենք բոլորս դրա կրողն ենք, այսպես թե այնպես, բայց ամեն մեկս մի ձև ենք դա կրում, ոմանք դա կրում են այնպես, որ ուզում են զարգացնել իրենց երկիրը, ոմանք կրում են այնպես, որ ուզում են հետ գնալ այդ ամեն ինչի մեջ, ոնց որ ապրած այդ տարապյալ բանի մեջ, չեն կարողանում նայել առաջ ու, չգիտեմ, ես ոչ մեկին չեմ մեղադրում, ամեն դեպքում ես այն սերունդն եմ, որը իր հայրենիքի համար զարգացում ա ուզում, որ, չգիտեմ, ինչ-որ մի ճանապարհով կարող է մի օր այդ հայրենիք վերադառնամ ես։ Տատիկ ունեք, ում հետ շփվում եք, կապված եք, կան խորհուրդներ, խրատներ, որ տատիկից վերցնում եք, մեծերի իմաստությունը ինչքանով եք կարևորում։ Իրականում իմ տատիկի ամբողջ ապրած կյանքը ինձ համար հենց այդ օրինակն է։ Ես միշտ հենց մի բան նոմ ասելու, միշտ ասում մամային, որ այ տատիկը բա ոնց էր դիմանում, տատիկը բա ոնց է անում, մաման ասում է, դե մենք իր առողջությունը չունենք, բայց իրականում տատին բոլորիս է պահել, իր 7 թոռներին էլ, և այդ ֆանտաստիկ կինն է ինձ համար տատին, ֆանտաստիկ օրինակ է կնոջ, ու ինքը իր կյանքով ու այն տարիներով, որ ապրել է իմ աչքի առաջ ու ապրում է, ու փառք Աստծո երանի շատ երկար ապրի, ինքը ինձ համար օրինակ է կնոջ, հայ կնոջ օրինակ է։ Պես տատիկիս պապան էլ մասնակցել է պատերազմին, ու իրանք էլ ունեն ծանր բան, այդ հայրենական մեծ պատերազմի ժամանակ, ոնց է իրենց մաման երկար կիլոմետրեր քայլել, հաց բերել իրանց ինչ-որ, որը չի եղել։ Պես, այսինքն այդ ծանր պատմությունները, հիմա ես ինձ որ պատմես, մեզնից ամեն երկրորդ, ամեն մեկը, ինչ ամեն երկրորդը ունի այդ պատմությունների շարանը, ու այո, մեր տատիները մեզ համար լավ օրինակ են այդ ուժի։ Դատև, գիտեմ, որ սկզբում սովորել եք Երևանի պետական համալսարանում, ընդունվել եք, սովորել եք, սակայն սկսել եք շարունակել, կրթությունը տեղափոխել եք կարծեմ թե Թատերական ինստիտուտ, այո։ Խոսենք այս մասին, ինչու Երևանի պետական համալսարան, հետո Թատերական ինստիտուտ։ Միշտ դժվարանում ես հարցերին պատասխանել, բայց ես միշտ ուզել եմ Թատերական գնալ իսկապես, բայց չեմ ափսոսում ընտրությանս համար, որովհետև բավական հասուն տարիքում եմ ու հասունացած եմ գնացել Թատերական ինստիտուտ, այսինքն հստակ մտքերով եմ գնացել, որ ես սա եմ ուզում, և հիմա որ հետ եմ նայում, ես հենց արել եմ այն, ինչ որ ես ինչ նպատակով գնացել եմ ու անում եմ այն, որ նպատակով որ գնացել եմ։ Ու վերջի վերջով շատ հաճախ մեզ ճանապարհը տանում է, մենք էլ չենք հասկանում ոնց, ու դրա տակ ինչ որ հետո որ հետ ես նայում, ոչ մի ձև չես գտնում դրանց դրդապատճառները, թե ինչու, բայց մաման միշտ շատ ճիշտ խոսք ասում, ասում է, քո կյանքում ինչ լինում է, լինում է, որ պետք է լինի, ինչ որ չի լինում, ուրեմն հետո դու հասկանում ես, թե ինչ է չեղավ։ Ու ես թողնում եմ մեկ-մեկ հենց այդ հոսքին ամեն ինչու, ես էլ երևի Թատերական գնալն էլ այդ հոսքի մի մասն էր, որ ես գնացի ու բավական ուրախ եմ դրա համար։ Համալսարանում ևս ընտրած եք եղել մշակութաբանություն։ Այդ ընտրությունն էլ էր դից շատ բան, պատահական, անկեղծ կլինեմ, այնպես չի, որ այդպես ամեն ինչ ուղղորդված գնացել եմ, բայց արդեն վստահ գնացել եմ դերասանական բաժին Թատերականում, որը գիտեի, որ շատ ուզում եմ։ Մենք ունենք ահռելի մշակույթ, պահպանվեց արդյոք, ճիշտ մատուցվեց տարիներ շարունակ, արդյոք մատուցվեց, թե ոչ, ինչ ինչով փոխարինվեց, հեռուստաընկերությունների դերը որքանով ճիշտ ծառայեցին ու արդյունքում ինչ պատկեր ունենք, ինչ խնդիրներ եք տեսնում, ինչ մտավախություններ ունեն։ Իհարկե շատ սխալ ծառայեցվեց։ Իրականում ժամանակի մեջ, որ նայում ես Խորեն Աբրահամյան, Մհեր Մկրտչյան, պես ինչ-որ մեծ արտիստների մասին ենք խոսում, ու միշտ երբ գալիս ենք մեր ժամանակներ, ասում ենք չունենք, բայց ես մտածում եմ, որ չի կարելի այդպես ասել, որտեղ երբ որ թեքվում ես ու հարցնում ես, իսկ ինչ եք վերջին անգամ թատրոնում նայել, ասող մարդկանց ոչ մի պատասխան չունեն։ Այսինքն ժամանակները փոխվել է, ուղղակի թատրոնն էլ անկել հետին պլան, ու մարդիկ շատ քիչ են գնում, որ հասկանան, որ չէ, ունենք, ժամանակի մեջ էլ ունենք մարդիկ։ Ցավոք սրտի շատ հաճախ ենք մենք սիրում հետին պլանով մարդկանց, ու դա ապացուցվել է բազմիցս, ու Խորեն Աբրահամյանն էլ իր ժամանակի մեջ, երբ որ այդպես նայում ես շատ բաներ, հասկանում ես ինչքան քարկոծված, ինչքան բաներ է եղել իր կյանքում, բայց հիմա մենք Խորեն Աբրահամյան ենք ասում, ու մեծությունը մեզ համար ինքն է, բնականաբար շատ շատ մեծ մեծությունը Խորեն Աբրահամյանը եղել, ու Մհեր Մկրտչյանն էլ ինձ համար, ու ուղղակի ինձ թվում է, որ պետք է կրթել մեր ժողովրդին, որ
Naiv petca sirel co meterin care vor martican spartadir ce oameni mecă metusion din can, naiv vaki tahan da vor vaki șnorhali martic, vor un petchi gnehat vasnel în geamana gimeci. Uira canu șat în carcuț vom, marticov ker, uzmeni și furban anel, marticov ker anda, tar procesi meci în uzmeni și furban pohel, miște al carcuț veluinet martic, miște. Vaki petca patraslinet martic, baiți naiv petchi has canal vor amir, mișa cuite hima, șat chaturi și opuțeam gnehat, șat chat vor ofetev. Ինչ որ լծվեց հերոստատեսությունում, ինչ որ թատրոնը դեռ մաքուր է մնացել այդ առումով, իմ կարծիքով բավական մաքուր տեղ է, որ կարող ես ամեն դեպքում թատրոնի դերասանով դատել, որ այ այս մարդը դերասան է, թե չէ, դա շատ կարևոր է իրականում, գոնե որ թատրոնը մաքուր է մնացել. Հուսով եմ, որ կինոն էլ եւ հերոստատեսությունները ժամանակի ընթացքում մաքրվելու են եւ ճիշտ ուղղություն վերցնեն։ Այ անկախությունից հետո, երբ թվում էր, թե մենք մեր ամեն ինչը պետք է փայփայեինք, լեզվից սկսված ֆիլմերը, ամեն ինչ, երբ որ հետայացք ենք ցում, տպավորություն է, թե հակառակն է տեղի ունեցել, որովհետև սովետական շրջանում ֆիլմեր են դուրս եկել, որտեղ ոսկեղենիկ հայերենով են խոսում, հայրիկ, մայրիկ, շատ սիրուն, ինչը խանգարեց մեզ այն ժամանակ, երբ որ բավականին բան արգելված էր, այդպես ֆանտաստիկ ֆիլմեր ունենանք, այդքան կարևոր ենք մեր արժեքները, մեր լեզուն, իսկ անկախությունից հետո կիսա, այսպես ասած, գողական բարքեր բերենք եթերներ։ Ժողովուրդները ինձ թվում է, որ պետք է միշտ պատրաստ լինեն փլուզումներին, իսկ երևի թե մենք պատրաստ չենք։ Ես 92 թվին եմ ծնվել, ու իմ կարծիքով մեր սերունդը շատ-շատ ուրախ սերունդ է նաև, ու փլուզումներին պետք է պատրաստ լինեն ժողովուրդները, որին մենք ցավոք սրտի պատրաստ չէինք, այսինքն սովետը փլուզվեց, մենք ունեինք ֆանտաստիկ ֆիլմեր նկարահանված, բայց իրական հետ սովետական էլ նկարահանվել լավ ֆիլմեր, ու այլ նույն ոսկեղենիկ լավ հայրենով, շատ լավ դերասաններով։ Փլուզեց սովետը եւ կորավ այդ գեղեցիկ բաները, բայց չկարողացանք վրան կառուցել մի հատ ճիշտ հիմք, մի հատ ճիշտ բան, որով մենք կարող ենք առաջ գնալ, որոնք վերցնենք այդ ուղղությունը, որով մենք կարողանանք տանել մեր արվեստը։ Մենք վերցրեցինք մեր սխալ ուղղություն, վատ հումորը, վատ ամեն մի, չգիտեմ, ծամածրություն անվանելով դերասանություն բան, մենք վերցրեցինք այդ ուղությունը։ Ես էլ միանշանակ որոշակի տարիքում այդ ծամածրությունների հետևողներից եղել եմ, հետո եկել եմ այդ գիտակցմանը, ու մեզանից յուրաքանչյուրը, ինչ-որ մի պահի անկախ մեզնից գնացել ենք դեպի այդ բանով, անգամ երաժշտության մեջ եղել է, որ դու հետո ես հասկացել, որ բայց այ այս կետում հենց այս երաժշտությունը փլուզել է մեր երգարվեստը, մեր ճիշտ ու լավ երգարվեստը, այս սիրուն մաքուր ձայները, որի մեջ չկա այդ ելևէջները։ Ես միշտ ինձ վրա վերցնում ինչ-որ մեղք, անգամ 92 թվին ծնված լինելով, ու միշտ զարմանում եմ, որ մարդիկ այդ ուզում են հրաժարվել, էլի այդ ամեն ինչից, որ մենք չէ, մենք ոչ մի բանում մեղավոր չենք, մենք ես արել ենք, լավ ենք արել, արել ենք սենց բանի համար, բայց մենք մեղավոր չենք, չէ, մենք մեղավոր ենք, շատ բաներում մեղավոր ենք։ Ամեն դեպքում YouTube-յան դիտումների քանակը ապացուցում է, որ մեզնից յուրաքանչյուր ինչ-որ մեղավորություն ունի։ Սխալողություն վերցրեցինք, բայց դժվար չի այդ փոխել, հունը անկեղծ դժվար չի, ուղղակի մի քանի ուժ են պետք, ու ծանր ուժեր են պետք, հավատացող ուժեր են պետք, որ փոխեն այդ հունը։ Տեսեք, եթե թատրոնը կա ու հանդիսատես է բերում, եթե անգամ մի հանդիսատես է գալիս լավ ներկայացում նայելու, ուրեմն շանս կա փոխելու արվեստը, մենք փրկության շանսը ունենք։ Եվ ի վերջո, ինչպես եղավ, որ Հակոբ Պարոնյան Երվանդ Օտյան ունեցող ազգը, այդ հումորը, որը կա նաև մեր էպոսում, հիմա ծիծաղում է ինչ-որ տարօրինակ բաների վրա, ու այդքան տեղ է տալիս այդ տարօրինակ բաներին։ Շատ ճիշտ եք։ Ձեր ամենանախընտրելի դերը եւ ամենացավոտ դերը որն է եղել։ Իրականում ինձ համար հետո հասկացա, որ ցավոտ էր Կոմիտասում Սողմոնի երգերում խաղացած դերը Սոնայի։ Երևի թե հիմա լրիվ ուրիշ էներգետիկայով խաղա այդ տեսարանները, բայց նաև ցավոտ եմ, որ ֆիլմը վերջին անգամ նկարահանվել է Շուշիում և պրեմիերան կայացավ արդեն պատերազմից հետո, երբ արդեն Շուշին չկար։ Դա շատ ցավոտ էր։ Կարևորում եմ շատ այդ ֆիլմում, այդ դերը ու այդ ֆիլմը առհասարակ, երևի թե նաև հենց դրանով, որ խաղում էինք մի բան, որը վերաբերվում էր ցեղասպանությանը, և 20 թվին անցանք դրա միջով։ Այդ ցավոտ էր։
Բայց բոլոր դերերը ես կարևորում եմ, որոնք խաղացել եմ, որովհետև ես միշտ խաղացել եմ այն դերերը, որոնք ինձ ուզել եմ խաղալ, ու թատրոնում էլ այդպես։ Եթե ինչ-որ դեր զգում եմ, որ ոչ մի կերպ չի կպնելու իմ սրտին ու ես չեմ կարողանալու իրան ինչ-որ ձև կառուցել, ես հրաժարվում եմ դրանից։ Այդ կարևոր բան է, կարողանալ հրաժարվել մի բանից, ինչը դու չես զգում։ Ես իմ դիմաց միշտ ունեցել եմ այդ բանը, կյանքում էլ և մասնագիտության մեջ էլ, որ պետք է կարողանալ հրաժարվել։ Եվ որ դու կարողանում ես հրաժարվել, դու ավելի ուժեղ ես դառնում։ Ուզում եմ խոսենք նաև այս թեմաների ֆոնին ձեր արտաքինից, յուրահատուկ արտաքին ունեք, միանգամից պարզ է, որ միջամտություններ արված չեն, որևէ պլաստիկ, ինչպես եք վերաբերվում պլաստիկ միջամտություններին, հետաքրքիր է, և օրինակ ինչքան հաշտ եք ինքներդ ձեզ հետ, որ երբևէ ձեռք չեք բարձրացրել ձեր արտաքինի վրա։ Կարևոր բան է իրականում հաշտ լինել ինքդ քեզ հետ։ Ես երբեք դեմ չեմ եղել որոշակի ինչ-որ շտկումների բան, բայց համատարած այդ ֆսիխոզիա վերածվում մեզ մոտ, համատարած այդ վիրահատությունները, ու անգամ շատ գեղեցիկ աղջիկներ, ես նայում ասեմ, չի համար ասենց արել, զարմանում եմ, բայց իրական ներքին խաղաղության խնդիրը, ներքին հաշտեցման խնդիրը, որովհետև երբ որ դու դա չունես, մեկ անես, երկու անես, դու անդադար անելու ես դա, եթե չգտնես քո ներսում այդ քո հաշտությունը քեզ հետ։ Շտկումներին, միջամտություններին շատ կողմ եմ, եթե ինչ-որ դրա կարիքը մի թեթև կա, տարիքի հետ բոլորս է գիտենք, որ կանանց մոտ հատկապես մաշկի խնամ, ինչ-որ բաներ, բայց այդ ծայրահեղ հեղացումները մեզ մոտ Հայաստանում բավական շատ շատ են դարձել, բոլորը միանման, առավելևս մեր ասպարեզում, մենք գիտենք, որ տենց մեկ է նայում ես, չես տարբերակում ես այն դերասաններ, թե այն դերասանուհիներ, ես չգիտեմ ինչու այդպես, երբեք չեմ քննադատել, ամեն դեպքում ես ինձ շատ-շատ հաշտեմ, եթե անգամ շատերի աչքին տգեղ լինեմ, ես կարևոր ինձ հետ, այնքան հաշտ եմ ու ես հասկանում, որ ոչ, չէ, ես տգեղ չեմ, ես այսպիսին եմ ու խաղաղությունը ինձ մոտ այլ տեղում է, ու երբ որ ես ուզում եմ ինչ-որ փոփոխություն, վստահաբար ես նայում եմ լավ կինո, կամ կարդում եմ լավ գիրք, կամ ուզում եմ ինչ-որ լավ արվեստի մեջ ինչ-որ լավ բան ձեռնարկել։ Բնության աչքով մենք բոլորս հավասար ենք, գեղեցիկ ենք, թե ստեղծել է այսպիսի քիթ, այսպիսի աչք, իր աչքով գեղեցիկ է ստեղծել։ Վերջի վերջո մարդն է հետո որոշել նորաձևը, այդ տենդենսները մարդն է որոշում։ Են համակարգ են կառուցում և ստիպում են, որ գնաս այդ համակարգի հետևից։ Քեզ մնում է հետևել այդ համակարգին, քեզ մնում է պայքարել այդ համակարգի դեմ, քեզ մնում է ոչինչ չանել ուղղակի այդ համակարգի դեմ, լինել նենց, ոնց դու կաս։ Նայած ոնց ես նախընտրում։ Ես նախընտրում եմ երբեք չպայքարել համակարգի դեմ, որովհետև ոնց կարող ես պայքարել մի մարդու դեմ, որը ուզում է անի այդ փոփոխությունը, բայց իմ օրինակով ցույց տալ, որ չէ, այսպես էլ է լինում, դու հասնում ես հաջողության նաև, առանց դրա հասնում ես հաջողության ինքդ քեզ վրա աշխատելով, անդադար աշխատելով, ու երբ որ դու զգում ես, որ օրորի քո մեջ ինչ-որ բան է փոխվում ներքուստ, կարևոր մի բան, կարևոր արժեքներ, հիմնային արժեքներ, դու հասկանում ես, որ սա է ճիշտը ու դու կարող ես շատ երիտասարդների սովորեցնել դա։ Ու երևի թե երիտասարդներ, ովքեր ինձ հետևում են, միանշանակ այդ արժեքները ինձ մոտ ձևավորվում։ Իհարկե, ժամանակակից աշխարհի մարտահրավերն է, ձևը հաղթում է բովանդակությանը, այո, բայց փաստացի կա նաև հակառակ տարբերակը։ Ինչ կփոխեիք աշխարհում։ Այն, ինչ որ ամենաշատն է մեզ բոլորիս անհանգստացնում, կբերեի մեծ խաղաղություն աշխարհին։ Մեզ այնքան այդ պակասում միած սենց պատերազմները վերանան, ու մենք ուղղակի ապրենք, ապրենք, մեծ ամբողջ աշխարհն է խառնվել իրար, առավել ևս մեր տարածաշրջանում, միակ երազանքսը վերջին տարիներին խաղաղությունը, անգամ քովիդը ավելովա հետ գա, բայց պատերազմները գնան, որովհետև մարդիկ էլ շատ են, երբ որ մենք ընթերցում ենք գրքեր, կանայում ենք կինոներ ու մենք զարմանում ենք, ոնց է մեկը մյուսին դավաճանում այդ պատերազմական իրավիճակներում, ես զարմանում էի առաջ, ես հիմա հասկանում եմ, որ ամենավախենալու բանը դա մարդն է և մարդը կարողանում է դավաճանի, ու շատ վատ, ու շատ ցավոտ, ու այս ամեն ինչի մեջ ես շատ ուրախ եմ, ուզեմ գամ ենք կետին, որ շատ մարդկանց չէի ճանաչում, այնպես ինչպես ճանաչեցի, որովհետև
ինչ ընդունական մարդը ոչ մի բանական էակ, ոչ մի աշխարհում չկա մի էակ, որ ընդունակ լինի այդ չարություններին ու այդ ամեն ինչին։ Ու պատերազմը միշտ դրա այդ մոտիվացնողը մարդուն ցույց տալու իր այդ ամենավատ ու մութ կետերը։ Դրա համար ես ամենաշատ վախենում եմ պատերազմներից ու ուզում եմ, որ մենակ խաղաղություն լինի։ Ուզում եմ անդրադառնանք մի հարցի։ Օրեր առաջ դուք ձեր Facebook-յան էջում արդեն հրապարակեցիք, հայտնեցիք, որ հանդես եք գալու ընտրություններում որպես ավականու թեկնածու։ Եղան ողջույնի խոսքեր, բայց եղավ նաև քննադատություններ։ Իհարկե դուք նշել էիք, որ դուք քաղաքականություն չեք մտնում, բայց բոլորիս պարզ է, որ ամեն դեպքում առաջադրվել եք կուսակցության կողմից, քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից, դա արդեն իսկ մասնակի քաղաքականության մեջ լինել է, իրենց գաղափարները X չափով կիսել է։ Եվ մարդկանց մտավախության մեծ մասը նաև դա էր, կամ քննադատության մեծ մասը նաև դա էր։ Չունեք արդյոք մտավախություն, որ ձեր հանդեպ սերը որոշ մարդկանց մոտ որոշ ժամանակ անց կվերածվի ատելության, որովհետև սերը եւ ատելությունը, չեմ կարծում, անտարբերության կարող է վերածվել, սերը եւ ատելությունը գրեթե նույն զգացմունքն է, ծայրամասերում է գտնվում, այսինքն այս չափ սերը, մեծ սեր եք վայելում, կարող է հանկարծ փոխարինվել ատելությամբ, թե ձեր առջև դրված նպատակը այնքան մեծ է, որ պատրաստ եք փակել ձեր ականջները և գնալ դեպի այդ նպատակը։ Միանշանակ չեմ վախենում։ Կա նպատակ, ես հավատում եմ այդ նպատակին, կա կարծիքի իրավունք, ես ունեմ իմ կարծիքը, ես իրավունք ունեմ համարել կամ չհամարել որևէ մեկին դավաճան, ես իրավունք ունեմ ունենալ իմ կարծիքը ամենի վերաբերյալ, ես իրավունք ունեմ չգնալ ինչ-որ գծով, ոնց, չգիտեմ, 10 հոգին։ Ոչ ոք ինձ չի կարող ապացուցել, որ ես ավելի քիչ եմ սիրում հայրենիք, քան իրենք։ Ես էստեղ եմ։ Ես Հայաստանի Հանրապետություն եմ, երբեք չեմ գնացել Հայաստանի Հանրապետությունից, երբեք չեմ ուզել գնալ, իմ ամբողջ ընտանիքը էստեղ է ու մենք միշտ ուզում ենք ապրել Հայաստանում։ Ով ինձ կարող ապացուցել, որ ես չեմ սիրում Հայաստանը ու չեմ ուզում Հայաստանը լինի։ Բայց ինձ մտցնում են անդադար այդ թեմաների մեջ, չէ՞։ Հայաստանը կա, Հայաստանը լինելու է, եւ ես ուզում եմ չքան նարվել լավ բաներ անել։ Քննադատություններին վերաբեր առաջին օրը իհարկե մի քիչ շատ էր այսպես ասած ալիքը, բայց ես հասկանում եմ, որ կան մարդիկ, ովքեր լատենտ ատելությամբ միշտ լցված են եղել դեպի ինձ։ Ես միշտ իմացել եմ, երբեք չկա հաջողակ մի մարդ, ում բոլորը սիրեն, թե բոլորը քեզ թվում է, սիրում են, միանշանակ ես քիչ առաջելացի, ուրեմն դու միանշանակ մահացած ես, եթե դու ունես հաջողություններ, շատ մարդիկ ընկնելու են քո հետևից ու գտնելու են մի տեղ, որտեղ անդադար կարող են ոտքը տալ, որ դու ընկնես։ Եթե իմ մասին այդքան մտահոգ են, թողեք, թող ես կործանվեմ։ Բայց ես միանշանակ գիտեմ, որ իմ մասին հոգացող մարդը երբեք անպագորգոր տեքստեր չէր գրի այդտեղ։ Իմ մասին մտածող մարդը առանձին ինձ ինչ-որ կարծիք կհայտներ, կասեր։ Ցանկում տեսել եմ մարդիկ, որոնք շատ ծաղալի իրավիճակներում եմ իրանց առհասարակ տեսել ու գիտեմ իրանց կողմնորոշումները, շատ հաճախ շփվել ենք, անգամ զարմացած եմ եղել ինչու, ու հետո եկել եմ իրանց դրդապատճառներին հետ։ Կան մարդիկ իհարկե, որ ունեն իրանց անձնական դրդապատճառները նաև, հա, մենք քեզ սիրում էինք, բայց հիմա դա ժամանակը ցույց կտա, որտեղ մենք ունենք օրինակներ, որոնց օրինակով ենք ամեն ինչին նայում։ Ես միշտ փորձելու եմ մնալ ցիվիլության սահմանում, միշտ։ Անկամ մարդիկ, ովքեր ինձ վատ բաներ էին գրում, որ դու ինչ կապ ունես մշակույթի հետ, նման ուղղություն էլ կար, այսինքն ոչ միայն սերը, նաև մարդիկ, ովքեր կային իմ ընկերների ցանկում, հետևում էին ինձ ու գրեցին նման տեքստեր։ Տենց պատահական մի ամիտ նայում էի մեր ընդհանուր SMS-ները ու հանդիպեցի, որ այդ նույն աղջիկը, որին էջում գրել է նման բան իմ մասին, տակը իհարկե բոլորն իրան շատ էր հակադարձում էին, տեսա, որ շատ լավ բաներ առանձին գրված ինձ ունի։ Նամակագրություն։ Նամակագրություն։ Երբեք դա չեմ հրապարակի։ Նորմալ է, նայլա նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է, մարդկային յուրաքանչյուր զգացմունք, մարդկային յուրաքանչյուր ռեակցիա, ամեն ինչ նորմալ է։ Ուղղակի պատերազմական սուր իրավիճակները, որը քիչ առաջ խոսեցի, շատ հաճախ ինչ-որ հրեշավոր ու մութ բաներ են բացահայտում մարդկանց մեջ, որ մարդիկ հատկապես սենց պրոյեկտվում են ինչ-որ մեկի վրա ու պետքա դա դուրս հանեն։
Դա դուրս հանեն, որ կարողանան ստորացնեն, կարողանան զրոյացնել այդ մարդու արածը, ու դրանից իրենք հաճույք են ստանում։ Ես երբեք, երբեք հաճույք չեմ ստանա ինչ-որ մեկին զրոյացնելուց, անգամ գաղափարապես, կտրականապես դեմ լինելով։ Երբեք չեք գտնի մարդկանց, ում ես կտրականապես դեմ եմ եղել, այդ մարդիկ կանգնած են եղել իրանց կողքը, ցավոք սրտի, որտեղ մենք բոլորս քաղաքականացված ենք հիմա։ Ես երբեք չեք գտնի, որ ինչ-որ մեկի վրա պրոյեկտեմ իմ չարությունը, որտեղ ես չարությունը չունեմ, բոլորս ունենք ինչ-որ չափով միտեղ կատաղում ենք, բան, բայց ես այնքան անելիք ունեմ, որ ես երբեք այդ չարությունը չեմ գեներացնում ու չեմ տենց տալիս ինչ-որ մեկին։ Դրա համար, իհարկե կային մարդիկ, ովքեր այդ ափսոսանքը հայտնեցին, միանշանակ կան նաև այդ, բայց ժամանակը ցույց կտա։ Եթե ժամանակը ցույց տա, որ ես սխալ էի, թող ես կործանվեմ, խնդիր չկա, բայց իմ ծնողներից ու առհասարակ իմ ընկերներից ես ուրախացա իրականում, որ մի հատ մեծ դպրոց անցա, որ հասկացա ընկերների հարցում չեմ սխալվել։ Շատ կարևոր էր։ Հենց այդ օրը, այդ ամենակրիտիկական պահին ես հասկացա, որ ամեն դեպքում կյանքում մի բան ճիշտ արել եմ, դա ընկերներն են, ովքեր իմ կողքին են։ Ու իսկապես։ Իհարկե մաղթում եմ, որ ձեր նպատակներում սխալված չլինեք, բայց հետաքրքիր է, եթե սխալված լինեք, Տաթեմ Հովակիմյանը պատրաստ է ներողություն խնդրելու։ Իսկ ո՞րն է սխալը։ Ով ինձ կասի։ Ինքներդ որոշեք, որ սխալվեցիք, օրինակ։ Պարտադիր չէ այս հարթակում ինչ խոսում ենք, քաղաքական մասով չէ, առհասարակ ներողություն խնդրել։ Ես ներողություն շատ հեշտ եմ խնդրում, բայց ուզում հասկանալ սխալն ու ճիշտը ով է որոշում։ Դուք ինքներդ պետք է որոշեք, որ գա գետ ներողություն։ Եթե ես գամ հասկանամ, որ ինչ-որ մի բան սխալ եմ արել, ես մի բայց ես ոչ մեկից ումից ես պետք է ներողություն խնդրեմ։ Ով է ասել, որ դու ճիշտ ես, ես սխալ ինչ-որ մեկը։ Ով է ասել, որ քո հայացքները ու քո հայրենիքը փրկելու տեսլականը ճիշտ է, իմը սխալ։ Ոչ ոք չի կարող ասել, ես ոչ մեկին չեմ ասում, քոնը սխալ է, իմը ճիշտ է։ Դա քոնն է։ Հատկապես եթե ես հողի մեջ ենք ապրում երկուսս էլ, ուրեմն երկուսս ունենք մեր պատկերացումները, ուղղակի ցավոք սրտի այնքան ենք բոլորս մտել այդ ամեն ինչի մեջ, որ ամենացավը դա է։ Այո, ամենացավը մասը հենց դա է։ Բայց ես կետում ապրող մարդկանց մասին եմ խոսում, եթե դու հայրենիքում ես, դու իրավունք ունես այ ինձ հետ ունենաս այդ կոնֆլիկտը, ես քեզ հետ ու չակերտավոր կոնֆլիկտներ, ես փորձում չգնել դրան։ Բայց այստեղ դուրս ապրող դրդապատճառներ ընդունել ու դու դրսում ես ապրում ու ամեն ինչ ու այնտեղից այնպես խոսել, ինչ-որ բաներ ասել, այդ ցավոտ է իրականում, ասել մի մարդու, ով ապրում այս երկրում ու փորձում այս երկրում ինչ-որ բան անել, ստեղծագործել, որտեղ դա հերոսության նման մի բան արդեն դարձել։ Ինչպիսին է այն հայրենիքը, որի մասին երազում եք։ Խաղաղ ու բարի, որովհետև իհարկե խաղաղության այդ բարությունը միշտ կգա, բայց մեկ-մեկ ուզում ռեալ բարի, այնքան բարի, որ ամենասուր պահերին սիրենք իրար, ոչ թե քարկոծենք, ամենասուր պահերին միշտ ասում ենք հավաքվում ենք ամենասուր պահերին, բայց չէ, մեկ-մեկ չէ, մեկ-մեկ շատ ենք իրար սպանում։ Այդ սպանելը բարեզբունի իմաստով չենք անում, իրականում սպանել մարդու մեջ զգացմունքներ, սպանել մարդու մեջ հավատ, սպանել մարդու մեջ շատ կարևոր զգացմունքներ, դա ավելի վատ բան է, որը մենք շատ հաճախ անում ենք մեկս մյուսի հանդեպ, երևի թե անգիտակից ենք անում, չգիտեմ։ Բայց շատ եմ ուզում նաև ինտելեկտուալ հայրենիք, հայրենիք, որտեղ երիտասարդները ամեն մեկը ուզում է ինչ-որ իսկապես ռեալ մի մասնագիտություն ունենալ ու գնում է այդ նպատակի ու մասնագիտության հետևից։ Հայրենիք, որտեղ չեն ասի, որ լավ դե կնթողենք գնանք էստեղից, այս ինչ հայրենիք է, ինչ արա այս հայրենիքը մեր համար, այլ մտածենք, թե մենք ինչ ենք արել այդ հայրենիքի համար։ Թողնել գնալը հեշտ է, կարող հայրենիքն էլ ոտք ու ձեռք ուներ, թողնել մեզնից գնար, որովհետև ինքն էլ է մեզ կարող է հոգնել, հատկապես այդքան լսելուց, որ մենք չենք ուզում էստեղ ապրենք, գնում ենք ու թողում, գնում ենք, ոչ մի բան չենք անում այնտեղ, հերվից նստած փիլիսոփայում ենք կամ հերվից նստած ինչ-որ բաներ ենք ասում, մեկն էլ էսի կմտածի, որ դու ընդեղ տենց մի անգամից գրավել ես աշխարը, Հոլիվուդը ու մնացած ամեն ինչ, բայց բան չես անում, այնտեղ նկարահանվում ես ինչ-որ մի բան, կամ չգիտեմ, այնքան ցավոտ կետեր են, որոնց մասին էլի չեմ ուզում խոսել, չեմ ուզում նեղացնել նաև մարդկանց, ովքեր գնացել են, դա էլ իրանց ընտրությունն է, բայց
հերավորությունից անդադար խոսել ու նեղացնել, հայրենիքն էլ, ես չեմ ուզում իմ հայրենիքին նեղացնել։ Այդքան ինձ իմ մասին չեմ մտածում որպես հայրենիքում ապրող, չկան որ անդադար Հայաստանն են այդպես սիրում ասել. Լավ դե ինչ երկիր այնտեղ, մենք ինչ պետք է անենք։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է Գրոհե ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հաղորդման գործընկերն է Էլոլա ընկերությունը։